Քիչ առաջ ովանդակային քննարկումներ ունեցան, ինչպես պաշտպանական համագործակցության զարգացման, այնպես էլ ահաբեկչական հարցերի շուրջ։ Երկուստեք ամրագրեցինք, որ թեև պաշտպանության ոլորտում Հայաստան-Կիպրոս համագործակցությունը գտնվում է բարձր մակարդակի վրա, սակայն ունենք չօգտագործված մեծ ներուժ, որն առաջիկայում կյանքի են կոչել։ Ես եւ պարոն Յորղալասը քննարկումներ ունեցանք նաեւ փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի շուրջ նույնպես։ Վերջում ցանկանում եմ գործընկերոջը եւս մի անգամ շնորհակալություն հայտնել ձեր հյուրընկալության, բաց եւ անկեղծ քննարկումների համար։ Ինչպես նաեւ ուզում եմ տեղեկացնել, որ պարոն Յորղալասին հրավիրել եմ իրեն հարմար ժամանակահատվածում պատասխան այցով այցելելու Հայաստան եւ ստացել եմ դրական անձնական։ Շնորհակալություն։ Thank you. Just about.